Բարև ձեզ, դուք դիտում եք Երկիր Մեդիա հեռուստաընկերությունը, ես Հեղինե Ասրյանն եմ, եթերում Երկրի մարդիկ հաղորդումն է։ Իմ շունը քեզ սիրեց, ուրեմն դու լավ մարդ ես։ Կամ հակառակը, եթե կատուս քեզ չսիրեց, ուրեմն բացասական էներգետիկա ունես։ Կենթանի պահողները հաճախ շրջապատի մարդկանց իրենց կենթանիների ճաշակով են բնութագրում։ Վիլյամ Սարոյանը Վեսլի Ջեքսոնի արկածները վեպում ասում է մարդու լավն ու վատը շան ճաշակով չի որոշվում։ Վերջին տարիներին Հայաստանում կտրուկ ավելացել են կենթանի պահողներն ու սիրողները, եւ դա շատ լավ է, ուրեմն մեծացել է նաեւ նրանց բժիշկների, անասնաբույժների պահանջարկը։ Պահանջարկը մեծացել է, դիմողներ չկան։ Անասնաբույժ դառնալ ցանկացողների թիվը տարեց տարի նվազում է։ Նախորդ տարի 2022-ին ընդամենը 4 ուսանող է ընդունվել այս բաժին, 2021-ին 10 էին։ Եվ այսպես անասնաբույժները պատմում են կենթանիների խնամելու, բուժելու նրբությունների, նրանց օծանելիքների, շոկոլադների, անգամ գարեջրի մասին։ Միմին 8 տարեկան աղջիկ է։ Եկել է պատվաստվելու և եղունգները կտրելու։ Մինչև հիվանդասենյակ մտնելն արդեն դողում էր։ Տեղը ճանաչում է, առաջին անգամ չէ այստեղ։ Միմիի տերն իր շնիկին սրսկելիս շրջվում է, որ չտեսնի։ Այսպիսի տեսարան ինձ թվում էր միայն հիվանդանոցներում կարելի է հանդիպել ծնողների և երեխաների դեպքում։ Միմին մինչև հիվանդասենյակ մտնելն էր անհանգիստ։ Բժշկի հմուտ ձեռքերով ամեն ինչ հարթ անցավ։ Միմին էլ, իր տերն էլ արդեն հանգիստ են։ Հագնում է բրենդային հագուստը, որ տուն գնա։ Միմին հոգատար գրկած բժիշկը Գրիգոր Սահակյանն է, անասնաբույժի 6 տարվա փորձառությամբ։ Կենթանիների հետ զբաղվելուց պետք է յուրաքանչյուրի հետ փորձես իր առանձնահատկությունները, իր քմահաճույքները այդ պահին ֆիքսես ու փորձես այդպես անես, որ կարողանաս հետ աշխատել։ Եթե մարդկանց հետ մարդը գիտակից է, մարդը գիտակցում է, որ օրինակ ձեր ձեռքը պետք է անշարժ պահեք, որ արյուն վերցնենք կամ չգիտեմ, այս դիրքով պարկեք, որ ռենտգեն անենք, այս պարագայում մենք պետք է իրանց համոզենք ու իրանց փոխարեն մենք այդ ամեն ինչ անենք, այսպես ասած, բայց եթե կենթանու հետ լեզու չգտար, ինքը թույլ չի տալու, որ աշխատես իր հետ։ Երբ ուսումնասիրում էի թեման, ինֆորմացիա գտա, որ կան կենթանիների, շների հոգեբաններ օրինակ։ Հա, կան տենց մասնագետներ, հա, անասնաբուժության մեջ մտնում է, բայց առանձին ճյուղ է, հասկանալ կենթանին ինչ է ուզում, ու եթե ուզում ենք ստիպենք ինչ-որ բան անի, չի ուզում անի, ինչի չի ուզում անի, կարող այդ ինչին, որ հասկանանք ինչի չի ուզում շտկենք, շատ հավեսով, շատ հանգիստ անի են ինչ-որ մենք ուզում ենք, ու կատես բան, հա, իրանք էլ իրանց հոգեբանություն ունեն, ինչքան էլ բանականություն չունեն, բայց բնավորության գծեր ունեն իրանք, քմահաճույքներ ունեն իրանք, ու այդ ամեն ինչը պետք է հասկանալ։ Ես շատ եմ նկատում, որ կենթանասերները և կենթանի ունեցողները անձնավորում են կենթանիներին, էմոցիաներ են վերագրում, նույնիսկ զրույցի թեմաներ, նայում են, ասում են, նա հիմա ասում է, ուրճացված չի այդ մոտեցումը։ Չէ, դե մի քիչ հա հումորային մաս ունի էս ամեն ինչը, ինչի մասին, որ մենք խոսում ենք, ինքը իր հումորային կողմ ունի, բայց այդքան էլ ուրճացված չի, որովհետև մենք էլ շատ ժամանակ խոսում ենք ընթացքում կենթանու հետ, ասում ենք կլինի թաթիկը տաս, կլինի մի քիչ հանգիստ մնաս, մի քիչ կարող է տարօրինակ հնչես ամեն ինչը, այն մարդկանց համար, ովքեր որ էս աշխարհից հեռու են, կենթանական աշխարհից նկատի ունեմ։ Բայց իրականում հասկանում են, բայց ոչ թե բարերն են հասկանում, այլ տոնայնությունը, մեր խոսալու տոնայնությամբ իրանք հասկանում են, դու իրան էլ պահին ստիպում ես, խնդրում ես, հորդորում ես, թե ինչ-որ դրական բան ես ասում։ Այսինքն, եթե կենթանում ուզում ենք ինչ-որ բան հասկացնենք, ոչ թե դա լինում է խփելով, ծեծելով, բռնի ուշ կիրառելով, այլ իմ համոզմունքն է, որ տոնայնությամբ դու նրան հասկացնում ես, թե այդ պահին ինչ ես ուզում, շատ ժամանակ իրանք ընկալում են այդ տոնայնության մեջ, իսկ անձնավորել, հա, երբեմն շատ մարդիկ մի քիչ անցնում են չափը, ձեր ասած տղես, աղջիկս, բալես, երեխես, սենց բաներ կա, որ հա, կարող է ծիծաղելի թվա, բայց այն մարդը, ում համար որ դա ծիծաղելի է թվացել ժամանակին, երբ որ կենթանի է սկսել պահել, պրակտիկայում համոզվել ենք, ինքը ավելի շատ է սկսել տղես ու աղջիկս ասել իր կենթանուն, այսինքն երբ որ մտերմանում ես կենթանու հետ, շատ բան է փոխվում, բայց ես միշտ մեր պացիենտների տերերին հորդորում եմ, խնդրում եմ, աղաչում եմ, որ ադեկվատությունը պահեն։ Ես կխնդրեմ, որ դուք նկարագրեք դրվագներ պացիենտների տերերի էմոցիոնալ վարքի։ Օրինակ, շատ ժամանակ չգիտեմ, կարող ա գա տեսնեք 60 տարեկան մարդը հասուն, ինչ-որ արտաքինից նայում է շատ ազդեցիկ բան, փոճուր ինչ-որ տես շունիկի հետ թևի տակ, որ իրար հետ չեն բռնում, էլի։
ușat tens emoțional, știu, tăxes lav ce, erexes lav ce, gisere, het atavel inch vor sens ban. Nu nis depkel enk unetsel vor, știu, papi că berela șana, asela unek thoranas petka aisor yes tanei hivandanots, baiets chem tarel, șana berelem, hetonor thoranas em tanelu kam, știu, yes chem entunum orinak. Etpisi markas chem entunum, inchkan el hima ints ճիշտ կամ սխալ կհամարեն, որ ծնողիս համար այսքան չի անհանգստանա, ինչքան որ այս կենթանու համար եմ անհանգստանում, կամ չգիտեմ, հարազատ եմ կորցրել, նույնիսկ մի կաթիլ արցունք չեմ թափել, բայց այս շան համար ես ամբողջ գիշեր լացել եմ, դե դա մի քիչ ես այնպես չեմ ընդունում, էլի, ցոտեկի կենթանին կենթանի է, մարդը մարդ։ Այս դարում մի քիչ շատ են խառնել կենթանուն ու մարդուն ու շատ են փորձում հավասարեցնել։ Չհավասարեցնել չի նշանակում կենթանուն գցել։ Բայց ամեն մեկին իր տեղը պետք է դնել ու գնահատել այնպես, ինչպես որ պետք է գնահատել։ Եղել է, որ պացիենտների տերերի վարկը խանգարի ձեր աշխատանքին։ Շատ ժամանակ լինում է, ամենամեծ խնդիրներից մեկն է դա։ Երբ որ, չգիտեմ, ասենք վիրահատարան են ուզում մտնեն, ես պետք է իմ կենթանու վիրահատությանը մասնակցեմ, կամ չգիտեմ, դուռը ջարդելով մտնում են, դու վիրահատություն ես անում, տերում ես հարազատները կողքդ կանգնած ու բնականաբար խանգարում է։ Շատ ժամանակ պետք է մի քիչ ավելի խիստ գտնվել կենթանիների տերերի հետ, քան կենթանիների հետ, որտեվ ավելի շատ ունենում ենք դեպքեր, երբ որ տերը ավելի կենթանի է դառնում, քան կենթանի, ասենք ասեմ։ Այս դեպքերում իհարկե խանգարում է։ Վայ իրան ցավաց, վայ ինքը լացեց, ասենք պետք է սրսկում անեն կենթանուն, բնականաբար սրսկելը ոչ մեկի համար հաճելի process չի ու կենթանին հնարավոր է ձայն հանի։ Շատ տերեր ունենք, որ դա, չգիտեմ ոնց ասեմ, ինչ աստիճանի ցավալի են տանում ու ոնց որ քեզ են մեղադրում, որ սրսկելուց ինչի ցավաց այդ կենթանուն, ո՞տը կամ չգիտեմ։ Բայց երբ որ խոսում ես, ըստեմ ոչ թե կենթանու հոգեբան պետք է լինես, իստում ավելի շատ նաև մարդու հոգեբան պետք է լինես, որ տերերի հետ էլ կարանաս լեզու գտնես ու հանգստացնես իրանց այդ պահին։ Հայաստանում ես նկատում եմ, որ հատկապես վերջին տարիներին շատացել են կենթանի պահողները, կարծես թե մեզ մոտ շատ ընդունված չի եղել այդ մշակույթը եւ վերջին տարիներին ավելացել է։ Ճիշտ է, հա, վերջի մի քանի տարվա ընթացքում շատ մեծ թափով տեղի ունեցավ այդ աճը կենթանի պահելու ու ոչ միայն պահելու, նաեւ լավա, որ կենթանի պահելու կուլտուրան էլ մեր մոտ զարգացավ, որովհետև եթե առաջ կենթանի պահելը մեր հասարակության մեջ կեր տալն էր ուղղակի կենթանուն, ոչ թե կերակրել, այլ կեր տալ։ Այլ բան էլ է, չէ՞, տանը ուտում են, ինչ մնում է, տալիս են կենթանուն։ Էդ եմ ասում։ Առաջ տենց էր, մնացորդներով շուն էին պահում, իրանք կերան, ձեր ասած ոսկորը, այս այնա թրմասները տվեցին շանը, բայց հիմա դե դա շնորհքն է նաև, ինձ թվում է, գործող կլինիկաների, որ այդ գիտակցությունը բարձրացնում ենք, որ այդպես չի։ Հատուկ կենթանի պահելը դա մեծ պատասխանատվություն է, մեծ պատասխանատվություն է, որովհետև եթե ուղղակի պետք է պահես, որ ասես ես տանը շուն ունեմ, դու այդ շանը ամենամեծ թշնամի ես։ Կենթանի պահելիս խնամքի ամենակոպիտ սխալները որոնք են, որ թույլ են տրվում։ Հիմնական սխալները, որոնք ունենում են հետևանքներ, վատ, դա սնունդի հետ կապված, կերակրելու հետ կապված սխալներն են։ Կուլտուրաների բանն եմ ասում, այդ ոնց է զարգացել։ Առաջ շունը եղել է հիմնականում ինչ-որ գամփր, սենց այսպիսի շներ են պահել, բակի պահելու շներ են պահել։ Ինչ որտեղ իրանց կարելի էր տենց կերակրել մի քիչ, տարբեր բաներ տալ, սեղանից կերակրել, բայց հիմա քանի որ շատացել են այդ էկզոտիկ պարոդաները, տեսակները, իրանք ավելի շատ ավելի նուրբ են ու փոքր խնդիր իրանց համար ավելի մեծ է։ Ու երբ որ իրանց կերակրում են սեղանից տարբեր բաներով, հիմնականում շատ ժամանակ ունենում ենք մարսողության խնդիրներ։ Շունը չի մարսում ու ունենում է իր հետևանքները, չգիտեմ, տուալետ գնալու հետ կապված, զուգարանի հետ կապված սխումներ են առաջանում ու խնդիրներ է առաջանում, որ կարիք է ունենում բուժելու։ Բայց պարզել, որ այդ շունը կերել է ինչ-որ տան կերակուր, դա ամենաբարձն է, որովհետև չեն խոստովանում տերը գալիս, բայց պրակտիկայում արդեն մենք նայում ենք տիրոջ դեմքին ու դեմքին գրվում է այդ շունը ինչ է կերել։ Ու երբ որ ասում ես, որ ես բանն ա կերել, ինքը շատ զարմանում են, ոնց իմացաք ու սկսում են խոստովանել։
Cam հիմնականում գցում են տան տատիկ պապիկների վրա այդ սխալը կամ երեխեքի վրա, բայց վերջում պարզվում որ հենց ինքն էլ տվել է։ Չէ, ոչ մի բան չեմ տվել, ինքը մենակ իր կերն է ուտում, բան, խոսաստում ես, վերջում պարզվում։ Դե այն օրը մի փոքր վիճինան, այն քյաբաբից մի փոքր պապիկը տվեց խորովածը, բան, տենում ես որ ծնունդի է մասնակցել այդ շունը ու սեղանի գլխին էլ նստած է եղել, մի բաժակել վերջում տվել են կենացը ասել ու բերել են հիվանդանոց։ Հետաքրքիր է, ինչու եք ընտրել անասնաբուժությունը։ Ինչու եք նախընտրել բուժել կենդանիներին եւ ոչ թե մարդկանց։ Դե փոքրուց մանկուց այս մեջս եղել։ Երբ որ ամառային արձակուրդներին գնում էինք գյուղ հանգստանալու, մեր գյուղում ինչքան մողես օծ ու կարիճ կար, ես բռնում էի ու ինչ որ էքսպերիմենտներ էի անում իրաց վրա։ Նարկոզներ էի հորինել, իմ համար վիրահատություններ էի անում, չգիտեմ, ցեն տարբեր տեսակի, սիրում էի կենդանական աշխարհին, սիրում էի։ Բավական բժշկությունն եմ սիրել փոքր ժամանակվանից։ Սկզբից ուզում եմ արդու բժիշկ դառնամ, ճիշտ որ ասեմ, հետո ընթացքում ցենց ճակատագիր էր թե ինչ էր, ցենց եկա եկա ու այս ուղությամբ բերեց ինձ կյանքը։ Հայաստանում որտեղ են սովորում անասնաբուժություն։ Հայաստանի ազգային ագրարային համալսարան, որտեղ որ կոնկրետ հենց կա անասնաբուժական ֆակուլտետ, բայց ցավալին էնա որ տարիների հետ ինչքանով որ ես տեղեկացված եմ, ուսանողների քանակը շատ-շատ գնալով քչանում է ու պակասում է։ Ձեր կուրսում քանի հոգի է եղել։ Մենք 81 հոգի։ Փորձենք փաստերով միջամտել բանավեճին։ Մենք զանգահարեցինք ագրարային համալսարան, պարզվեց Գրիգորը ճիշտ է։ Անասնաբույժ դառնալ ցանկացողների թիվն իսկապես տարեց-տարի նվազում է։ Նախորդ տարի 2022-ին ընդամենը 4 ուսանող է ընդունվել այս բաժին, 2021-ին 10 էին։ Հերվից այս մասնագիտությունը ավելի հեշտ ու ավելի հաճելի է թվում, քան ներսից։ Դրա համար երևի ընթացքում հիաստափողների քանակը ավելանում է։ Լավ են վաստակում անասնաբույժները։ Մի քիչ ցած բան պատասխանեմ այդ հարցին։ Ուղիղ պատասխանեք։ Այո։ Ոչ բոլորը, բայց ինքը հերանակար ունեցող մասնագիտություն է ու բոլոր նախադրյալները, բոլոր շանսերը քեզ տալիս է, որ լավ վաստակես։ Կենթանի պահելը ռեսուրսատար է, չէ՞։ Պահանջում է ժամանակ, պահանջում է ֆինանսական միջոցներ, էմոցիոնալ ներդրում։ Շատ ներդրումներ է պահանջում, եթե իրականում պետքա ճիշտ պահենք, ոչ թե դուրը փակենք, գնանք գործի, գիշերը գանք, սիրենք, կենթանի պահել նշանակում է ժամանակին կերակրել, նշանակում է ժամանակին խնամել, դա չգիտեմ, կլինի սանրել կենթանուն, կլինի լողացնել, կլինի հիգենա, այդ ամեն ինչ իրանք պահանջում են։ Օրը մինիմում 2 անգամ պետքա կենթանուն դուրս գալ զբոսնելու։ Ու այդ զբոսնելը ոչ թե տանել շուտ մի հատ միտեղ իր անելիքները անի բարձրացնել տուն, այլ չգիտեմ, մի ժամ, ժամ ու կես իր այդ մանգալ պատտվել, ինքը պետքա մաքուր ու թիման գա իր կարիքները հոգ այդ ամեն ինչը։ Իսկ զբաղված մարդը բնականաբար չի կարա իրան թույլ տա այդ ամեն ինչը կազմակերպել։ Դրա համար կենթանի պահելուց առաջ, եթե երբ որ մեր մոտ գալիս են, ուզում ենք կենթանի պահենք, ինչ խորհուրդ կտակ, առաջի բանը մի հատ ուսումնասիրեք։ Հետաքրքիր է, խորհրդատվության հետևից են գալիս։ Այո, խորհրդատվության հետևից են գալիս, ընտրության առումով մենք օգտվում ենք, օրինակ, պարոդան տեսակը, շան տեսակը կամ չգիտեմ, կատվի տեսակը, յուրաքանչյուր տեսակ ունի իր առանձնահատկությունները։ Դուք ներկայացնում եք այդ առանձնահատկը։ Մենք ներկայացնում ենք, մենք նախ պետք է ուսումնասիրենք, հարցնենք կենդանին որտեղ է ապրելու, ինչ պայմաններում է ապրելու, չգիտեմ, դա սեփական տուն է, դա շենքում է, դա տանը փոքր երեխա կա, չկա, այդ ամեն ինչը պետք է հաշվի առնել։ Դուք ինչ ժամանակ եք ունենալու տրամադրելու կենթանուն, որտեվ յուրաքանչյուր տեսակ ունի իր ինդիվիդուալությունը, ունի իր կոնկրետ խնամքի պահանջները։ Կենթանի կարող առավոտը հաց ուտի, գնա քնի մինչև երեկո, կենթանի պետք է ինքը անընդհատ վազի, կենթանի ամեն մեկի պետք է իմանանք ինչ առանձնահատկություն ունի։ Ունենք, երբ տանը փոքր երեխա կա, բնականաբար խորհուրդ չենք տալիս ավելի փոքր պարոդաներ ընտրելուց, որտեվ շատ ժամանակ վնասում են իրանք։ Փոքր բարձրությունից այդ փոքր կենթանին ընկավ, արդեն կոտրվածներով գալիս են կլինիկա, իսկ երեխաները տանը չեն գիտակցում, բնականաբար բռնում, սեղմում, ջարդում, ճմրթում, շպրտում, երբ որ հավեսները առնում են։ Դրա համար պետքա այդ ամեն ինչը հաշվի առնել, անասնաբուժի հետ խորհրդակցել, նոր ընտրել այն տեսակը, որը որ ուզում են պահեն։ Իրենց կերերը, ամեն ինչ կապված իրենց հետ, իմ կարծիքով շատ բաներ ավելի թանկ են, քան
մարդու հետ կապված պարագաները, թեկուզ խնամքը դա կլինի, թեկուզ այդ պատվաստումները տարեկան, որ իրենք պետք է ստանան, այդ սնունդ, վիտամին, այո, այդ ամեն ինչը ֆինանսի կարիք ունի, ու այդ էլ պետք է գիտակցել ամենակարևորը, որ եթե պետք է ես կենթանին վերցնեմ, բայց պահեմ իրան 30%-ով, ես վնասելու եմ իրան։ Մեկ այցելության ընթացքում որքան գումար կարող է ծախսել կենթանին դերը։ Կա որոշակի ինտերվալ, մոտավորապես։ Այցելությունների ինտերվալ։ Տեսեք, եթե զուտ պրոֆիլակտիկ այցելություններ են դրանք, այսինքն կենթանին գանգատ չունի, խնդիր չունի, հիմնական ծախսատարը միջև 1 տարեկանն է կենթանու, երբ որ ինքը մինիմում 4 պատվաստում պետք է ստանա։ Իսկ դրանից հետո, երբ որ կենթանին արդեն 1 տարեկան է լրացած, այսպես ասած, տարին 1 զուտ որպես պրոֆիլակտիկա պատվաստումների համար, եթե խնդիր չունենք։ Իսկ խնդրի դեպքում դե բնականաբար ի՞նչ արժե, օրինակ եթե այցելում են պատվաստման համար։ Ֆիքսված թիվ չեմ ասի, տարբեր, չգիտեմ, այնտեղ կարա 3000 դրամից սկսած միջև 15000 դրամ լինի այդ ամեն ինչը։ Ձեզ մոտ ծննդաբերություններ են, չէ՞, տեղի ունենում կենթանիների։ Ախտորոշում ենք հղի հղի չէ, եթե ունենք տերեր, որոնք անհանգստանում են ծննդաբերական պրոցեսի ընթացքում, գերադասում են բերեն մեզ մոտ, բերում են, թողնում ենք, այդ պրոցեսը կազմակերպում ենք, մայրիկը ծննդաբերում է, ընտանիքով, ձագուկներով հետ ենք տալիս տերերին, շատ դեպքեր ենք ունենում, ու ասեմ, ես մասնագիտության մեջ իմ համար ամենահաճելի պահերից է, երբ որ ծննդօգնություն ենք ցուցաբերում, դա էլ է, ոնց որ նոր կյանք է, կենթանու, բայց շնչավոր էակներ են, հաճելի է։ Նաև տխուր դեպքերի մասին, հիմնականում ամենածանր դեպքերը որոնք են լինում, երբ ամենածանր դեպքը, երբ որ կենթանին այնպիսի հիվանդությամբ է հիվանդ լինում, որ օգնելու տարբերակ չի լինում, կամ արդեն ծերության հետ կապված տարիքային էվթանազիա ասվածը, կենթանում պետք է քնեցվի, մեր մոտ օրինակ խիստ կանոնադրություն ասեմ, պրինցիպ ասեմ, չգիտեմ, այդպիսի բան կա, չգրված օրենք ասեմ, որ կենթանին միայն բացառապես քնեցվում այն ժամանակ, երբ որ տարբերակ շանս չունենք մենք իրան օգնելու, հենց այնպես շատ դեպքեր էլ ունենում ենք, բերում են, ասում են, էլ չենք ուզում պահենք, էլ չենք կարում պահենք, չգիտեմ, քնացրեք մեր կենթանուն, մենք կատեգորիկ դեմ ենք, բայց այդ քնացնելու պրոցեսը, երբ որ տերը պահելա, չգիտեմ, 10 տարի, 15 տարի, ամեն օր այդ կենթանին իրանց տանն է եղել, ընտանիքի անդամ են դառնում իրանք, ու եկել այն օրը, որ պետք է բաժանվեք, և տերերն են ծանր տանում, և մենք ենք ծանր տանում։ Աննան շների օծանելիքներն է ցույց տալիս։ Նրանք բարեկեցիկ կյանքի համար ամեն ինչ ունեն։ Շոկոլադ, թխվածքաբլիթ, խրախճանքներին տրամադրությունը բարձրացնելու համար նույնիսկ գարեջուր ու շամպայն, ըստ նախասիրության։ Հիմա ինքներդ կտեսնեք։ Սա էլ է իտալական, թե սա ֆրանսիական էլ ունեք։ Բավականին հետաքրքիր հոտ ունի։ Հաճախորդներ ունենք, իրենց համար են գնում։ Ինչ արժեն այս օծանելիքները շների 27,000 արժե։ Աննա, ես այստեղ տեսնում եմ բավականին հետաքրքիր քաղցրավենիքներ, այնքան աչք շոյող են, որ ես էլ եմ ուզում փորձել, բայց հասկանում եմ, որ կարող եք հանգիստ փորձել, ոչ մի վտանգ չի ներկայացնում։ Հայսկապես դուք փորձել եք։ Այո։ Ինչ համուն է։ Մարդու պիչենյայի նման է, ուղղակի քաղցր չի, որովհետև դաշներին չի կարելի քաղցրավենիքներ տալ։ Ունենք նաև շոկոլադներ, կարող եք նայել։ Ունենք բույվլի ականջներ, ամենատարօրինակ բաները կարող եք գտնել մեզ մոտ, այսպես ասեմ, ոչխարի տոտիկներ, գարեջուր, շամպայն։ Շոկոլադը կարելի է տալ շնորհիվ։ Այո, դա առանց գլյուկոզայի։ Դրանք համովիկներն պետք է քիչ տալ, որ կենթանին չփոխի, չխառնի, չշփոթի, որ դա իր հիմնական կերն է, որովհետև ամեն դեպքում սա ավելի համով է, քան 4 սովորական կերը, հա։ Պետք է բալանսը այնպես պահել, որ կենթանին հասկանա, որ դա նրան տարվում է ինչ-որ լավ բան անելու դիմաց, ոչ թե ուղակի, երբ ինքը ուզենա, երբ ինքը կապրիզանի, պետք է տերը գնա ու տա իրեն դա։ Մարդկաս դեպքում էլ է այդպես։ Այո։ Երբեմն մենք տարվում ենք եւ մոռանում նորմալ բաներ ուտելու մասին։ Սա ի՞նչ է։ Դրանք նրբերշիկներ են արդեն։ Սա շան նրբերշիկ է։ Եփում է թե այսպես։ Չէ, հենց այդպես տարվում է։ Սա ասացիք բույվլի ականջը։ Էլի հատուկ մշակում անցած անվտանգ ուղակի ջլային մասա է այստեղ մնացել, որպեսզի կենթանին էլի կրծի։
Լավ, շնորհակալություն, տեղափոխվում ենք խմիչքի բաժին։ Խրախճանքը շարունակվում է։ Կան գարե ջրեր, ես տամ, դուք հերթով նայեք։ Սաշան գարե ջուր է։ Այո, ու շամպայն։ Առիթների ժամանակ է հրամցվում սա կենդանիներին։ Այո, գալիս են, ասում են այսօր մեր տանը առիթ կա, մի հատ շամպայն կամ գարե ջուր, վերցնում են ու գնում են նշելու։ Սա հատուկ քաղցրացված մի փոքր կերային հավելումներով, նաև օգտակար կերային հավելումներով խմիչքներ են հավելում։ Բայց տրամադրությունը բարձրացնում է։ Իհարկե։ Իրականում այս մասնագիտությունը շատ պատահաբար եմ ընտրել, երբ որ պետական միասնական քննությունների ժամանակ որոշեցի, որ պետք է ընդունվեմ հոգեբանի մասնագիտությամբ սովորեմ, հետս մեկ աղջիկ էր ընդունվում այնտեղ, ով որ անասնաբուժություն էր գնում ընտրելու սովորելու։ Ինքը պատմում էր, բան մենք ես շատ ծիծաղալու ձևով անդրադարձա իր այդ մասնագիտությանը, հա, ասում լով, դե ինչ կա այդ անասնաբուժությունը, ինչա որ ընդունվում ես սովորելու։ Բան դա ծիծաղացինք, անցավ, գնաց։ Վերջնական որոշումս չգիտեմ ինչպես կայացնում, որ ես էլ պետք է գնամ ու սովորեմ անասնաբուժություն, որ այն ժամանակ ծիծաղացի այդ աղջիկը վրա, որ ինքը ընդունվում է սովորելու այս մասնագիտությամբ, ես ինքս սովորեցի ու մինչ օրս չեմ փոշմանում ոչ մի րոպե, որ ընդունվել եմ։ Այս մասնագիտության հետ կապված ամենատարածված միֆերը որոնք են։ Առաջին հայացքից բոլորը ծիծաղում են, երբ որ իմանում են, որ դե լավ, դա լուրջ մասնագիտություն չի, ինչպես կարելի այդպես լուրջ։ Կան արդյոք Հայաստանում նման մարդիկ, որ այդքան կենդանիների համար պատրաստ են գումար վատնել կամ այդպես լուրջ կնայեն կամ բժշկի կտանեն։ Բայց երբ որ իրանք պահում են, սկսում են մտնել այս ամեն ինչի մեջ, հասկանում են, որ դա միֆ չէ, էլ իրականում օր-օրի շատանում է տենդենսը, կենդանասերներն էլ իրոք կենդանասեր մարդիկ շատանում են, որը որ ողջունելի է շատ։ Աննա, ձեզ վնասել են կենդանիները, ունեք վնասվածքներ եւ ինչ լրջության։ Այդպեսի անասնաբույժ չկա, որ իր կյանքում գոնե մեկ անգամ վնասվածք չստանա։ Եղել են եւ կծել են, եւ տրավմաներ են ստացել։ Դե արդեն լավացած սպիեր են, բայց կան։ Հնարավոր է ինչ-որ հիվանդություններ մարդը վարակվի կենդանուց։ Այո, կան զոանտրոպոնոս հիվանդություններ, որոնք կենդանիներից մարդիկ հիվանդանում են, բայց դրանք շատ հազվադեպ են պատահում։ Նույն տեսակ հիմնականում կան մաշկային հիվանդություններ, որ կենդանիներից նաև փոխանցվում են մարդուն, այսինքն հարուցիչը նույնն է։ Կան ճիճուների տեսակներ, որոնք մարդկանց համար վտանգավոր են, դրա համար պլանային կարգով մենք վերահսկում ենք մեր մոտ գրանցված կենդանիներին 4 ամիսը մեկ պրոֆիլակտիկ ուղակի։ Զանգում ենք, հիշեցնում ենք, որ պետք է ճիճվաթափություն կատարել։ Առաջինը դա ճիճվակրության հիվանդություններն են, որ շատ հաճախ մարդկանց նույնպես վտանգ են ներկայացնում։ Ռիսկ չկա, որ դուք կվարակվեք։ Իհարկե կա, ռիսկը միշտ կա, բայց փորձում ենք պահել բոլոր անհրաժեշտ միջոցառումները կանխարգելիչ։ Որոնք են կենդանի պահելու էթիկական կողմերը։ Չէ՞ որ տերերը տանում են զբոսնելու կենդանիներին կամ տարբեր միջավայրներում են հայտնվում իրենց կենդանիների հետ։ Իհարկե, էթիկա ասելով առաջինը պետք է չխառնել, այո, ճիշտ եք ասում, եթե մենք ենք պահում, ես տերն եմ, ես պահում եմ կենդանուն, դա չի նշանակում, որ իմ շրջապատի բոլոր մարդիկ պարտավոր են տանել, կոպիտ ասած, չակերտավոր տանել այն ամենը, ինչ որ այդ շունը իրեն թույլ է տալիս։ Նախ առաջինը պետք է դուրս գալուց համապատասխան հանդերձանքով դուրս տանել կենդանուն, դա կլինի իր վսկապը, իր շլեյկան, պավադոկը, թեկուզ նաև դնչկալը։ Ճիշտ է, տերերը շատ հաճախ նեղանում են, վա իմ շունը ագրեսիվ չի, որ ես իրեն դնչկալ հագցնեմ կամ ինչ որ նմանատիպ մի բան, բայց դա էթիկա է, դա շփման էթիկա է, նորմա է, որ պետք է պահպանել։ Իհարկե դա առաջինը դա, հետո շատ ճիշտ է կառավարել սնունդը կենդանու, եթե լավ կերերով կերակրել, հա, այսինքն շատ հաճախ մենք տեսնում ենք, որ տերը սեղանից, հա, ինքը ինչ ուտում է, նույնը տալիս է իր կենդանուն, դա էլ է սխալ։ Կենդանին պետք է հասկանա իր տեղը, իր դրվածքը, հա, այդ ընտանիքում ինքը պետք է հասկանա ինքը կենդանի է, իրան իշխողը մարդն է։ Նման բաները եթե պահպանվեն, ավելի ճիշտ կլինի էթիկայի առումով նույնպես։ Մենք փողոցում ամեն քայլափոխի հանդիպում ենք շների, որոնք
ասում են ստերջացված են, չեն կծում, իրենցից վտանգ չեն ներկայացնում, բայց մենք նաև գիտենք, տեսնում ենք օրինակներ, երբ շները կարող են վնասել երեխային կամ այդպես խմբով հայտնվում են, մարդը կարող է վախենալ։ Այսինքն ինչպես է պետք սա կարգավորել, եթե ստերջացված է, ուրեմն 100%-ով ապահովագրված է, որ որևէ ռիսկ չկա այդ կենթանուց։ Ստերջացումը կապ չունի պահվածքի ագրեսիվության հետ։ Ստերջացնում են կենթանուն, այսինքն հեռացնում են սեռական պրոդուկտիվ օրգանները, որը որ կանխում է իր ռեպրոդուկցիան, այսինքն որպեսի ձագեր ունենա, հա։ Դա առաջինն արվում է նրա համար, որ թափառական կենթանիների քանակը, գլխաքանակը նվազի, դա կապ չունի ագրեսիվության հետ։ Ագրեսիվությունը դա կախված է արդեն դրսի պայմաններում բնակվելուց, հա, այսինքն ինքը դրսում ապրող կենթանի է, ինքը ուզի-չուզի ագրեսիվություն ունենում է իր կյանքը պահելու համար։ Դակում են ականջը, դա նշանակում է, որ այդ կենթանին անցել է ստերջացում, այսինքն ինքը էլ ձագեր չի կարող ունենալ։ Բայց դա չի նշանակում, որ այդ կենթանին չի կարող կծել։ Իհարկե դա չի, ոչ մեկը ապահովագրված չեն կել դրանից, դա կապ չունի կծելու հետ։ Ինչպես է պետք լուծել այդ խնդիրը։ Արդեն դա մի փոքր ինձ թվում է քաղաքային հարց է, որովհետև պետք է արդեն համապատասխան կառույցներ լինեն, որ նման շներով զբաղվեն ավելի շատ։ Իսկ դուք ինչ լուծումն եք համարում ճիշտ այս դեպքում։ Պետք է հավաքագրվել շները, պետք է հավաքվեն, ինչ որ կացարանային պայմաններ ստեղծվեն նման դրսի շների համար, որ իրենք էլ իրենց պայմանները ունենան, կերը ունենան, շատ հաճախ այդ ագրեսիվությունը գալիս է, էլի եմ ասում, իրենց պահվածքից, հա, իրենք դրսում են ապրում, իրենք գոյության կռիվ են մղում իրենց կյանքի համար, նրանք անգիտակցաբար էլ կարող են հարձակվել մարդու վրա։ Մարդը ինչ պետք է անի, որ հնարավորինս հեռու մնա նման իրավիճակներից։ Այ ասում են, որ երբ դու վախենում ես, կենթանին ավելի ագրեսիվ է դա։ Հա, ինչ է պետք անել, այսպես անտարբեր լինել, ինչ անել, որ հարցակման չենթարկվի։ Կենթանին, եթե տեսնում են, ուզում է հարցակվի կամ վազում է իրենց հետևից, չի կարելի հրահրել կենթանին։ Քարով խփել կամ ինչ որ ագրեսիվ շարժումներ անել, պետք է ուղղակի անտարբեր թողնել անցնել։ Այսինքն եթե կենթանին մոտեցել է, սկսում է թաթերով հարվածել, եթե փոչիկով խաղում է, դա արդեն նշան է, որ ինքը բարի է դրամադրված, հա, եթե կենթանին ինքն է գալիս, հիմնականում մենակով, երբ որ գալիս է, հա, դեպի մարդու, օրինակ, չգիտեմ, փողոցով անցնում է, պետք չի ագրեսիվ դրամադրվել, քարով խփել կամ վանել, իրեն ինքը կարող է դա հակառակ ընդունել, հա, իրեն։ Բայց եթե հարցակում է, եկել էսպես, դու չգիտես, ուզում եք կծել, ինչ է ուզում անել, վազելը ճիշտ չի փաստորեն։ Չէ, սխալա, տենց ավելի կհրահրեն։ Այսինքն հնարավորինս նեյտրալ վարք է ցուցադրել։ Այո, նեյտրալ հանգիստ վարք։ Այստեղ փաստորեն յուրաքանչյուր կենթանի ունի իր հիվանդության պատմությունը։ Այո, յուրաքանչյուր կենթանի ունի իր անկետան, այսպես ասված, որտեղ նշվում է կենթանու հետ կապված են ամենը, ինչը, ինչ որ կլինիկայում արվել է, ինչ հիվանդությամբ է եկել, երբ է եկել, ինչ գանգատով, ինչ խնդրով, ինչ է արվել, ամեն ինչ իրանց հիվանդության պատմությունները նշվում է այստեղ, որպեսզի հերթական այցելության ժամանակ մենք իմանանք տվյալ կենթանին ինչ խնդիր ա ունեցել, ինչ բուժում ա ստացել, էֆեկտիվ ա եղել, էֆեկտիվ չի եղել, ավելի հեշտացնում ա ու ավելի պրոֆեսիոնալ ա դարձնում բուժման ընթացքը։ Այստեղ հետազոտությունները, այստեղ մեր լաբորատորիան ա, որտեղ որ տեղի ունենում հետազոտությունները, դիագնոստիկ, ունենք արյան ընդհանուր անալիզի ապարատ, ունենք բիոքիմիական անալիզի ապարատ, ունենք մեզի անալիզի ապարատ, ունենք միկրոսկոպ, որով որ էլի հետազոտություններ ենք անում, սոնոգրաֆիայի ապարատ ունենք, մի խոսքով այն ամեն ինչի, ինչը որ դիագնոստիկայի համար անհրաժեշտ են կլինիկայում կան։ Մտնենք վիրահատարան։ Կարող ենք։ Այս պայդրությամբ վիրահատարանում գտնվող պացիենտն ա կատարվել է ամուրզատում, կաստրացիա։ Ինքը բարդ վիրահատություն չի որպես այդպիսին, բայց բարդ կարելի է համարել են կենթանների պարագայում, որոնք որ ավելի ակտիվ ու աշխուժ են, որտեղ հետ վիրահատական խնամքի կարիք է պահանջում վիրահատությունը ու երբեմն տերերին դժվար է լինում կազմակերպել այդ ամեն ինչը։ Դրա համար կենթանուն հակցրել ենք վարատնիկ, այսպես ասած, պաշտպանիչ, որպիսի կարելի չլպստի, չվնասի, ավելորդ բարդություններ չառաջանա, վիրահատությունը անցել է շատ լավ, մուսանք որ հետ վիրահատական շրջանն էլ կանցնի լավ։ Հիմնականում կաստրացիան կատարում են այն դեպքում, երբ որ օրինակ չեն ուզում, որ ինչ-որ կենթանին հետագայում ձագեր ունենա, ավելորդ խնդիրներից հեռու մնան, կամ պարոդաներ կան, որոնք որ չկաստրացված ավելի ագրեսիվ են, նաև այդ դեպքերում են անում։
2.5 ամսական լոլիկը փորացավից է գանգատվում։ Լոլիկն էլ Տիրուհին էլ հյուր են մեր երկրում, Ռուսաստանից են եկել։ Լոլիկի Տիրուհին պատմում է կատվի մասին այնպես, ինչպես սեփական որդու մասին կպատմեն։ Մեկ ամսականից իրենք են խնամում։ 600 գրամ էր, հիմա գրեթե 2 կիլոգրամ է։ Շատ խաղալիքներ ունի, գնդակներ է սիրում, թղթեր, որ երբեմն ուտում է։ Հիմա բոլոր անհրաժեշտ հետազոտությունները կանցնի, բուժում կնշանակեն, տուն կգնա։ Դուք դիտում էիք երկրի մարդիկ հաղորդումը, ես Հեղինե Ասրյանն եմ, մենք հանդիպելու ենք հաջորդ շաբաթ և շարունակելու ենք պատմել մարդու մասին, մեր երկրի ամենակարևոր ռեսուրսը մարդն է։